ֆրանսիական տնտեսական միությունը անոնց էլ պարզև է, չի կարգավորում անվտանգության հարցեր։ Ես ավելին ասեմ, երբ որ Հայաստանը պատրաստեց արևելյան գործընկերության շրջանակները Եվրոմիության հետ ասոցիատիվ պայմանագիրը, այնտեղ էր հստակ գրված էր, որ Հայաստանը ՀԱՊԿ-ի անդամ է ու այն պայմանագիրն էլ չի կարգավորում անվտանգության խնդիրներ։ Ինչի հետ է կապված, որ սկսեցին շարկել, դա ինձ դժվար է ասել։ Միգուցե դա դրա հետ էր կապված, որ ճնշում էր մեր իշխանությունների վրա ու իշխանությունները փորձեցին այդ բացատրությունը մեզ տալ։ Բայց ակնհայտ է, որ և Եվրասիական միությունը, և մեր պայմանագիրը, ասոցիատիվ պայմանագիրը Եվրոմիության հետ, որը չստորագրեցինք, երկուսն էլ չեն կարգավորում ու չեն էլ պլանավորում կարգավորել անվտանգության խնդիրները։ Մեր անդամակցությունից հետո, եթե դուք նայեք ուշադիր Եվրասիական միություն, էլ ավելի վատացավ իրավիճակը սահմաններում, հայ-ադրբեջանական և Ղարաբաղ Ադրբեջան սահմաններում վատացավ։ Ուրեմն մենք պարզ տեսնում ենք, որ իրոք ոնց որ պետք էր լինել, ինչ պետք է լիներ այդ պայմանագրերը, նաև մեր անդամակցությունը Եվրասիական տնտեսական միություն չպետք է աջակցեր, ոչ մի աջակցություն չէր կարող տալ անվտանգության հարցերով։ Ուստի, երբ որ մենք խոսում ենք անվտանգության մասին, մենք ուրիշ բանի մասին պետք է խոսենք, ասենք երկում մեր համագործակցությունը Ռուսաստանի հետ ռազմական ոլորտում, ռուսական բազայի մասին, ՆԱՏՕ-ի հետ մեր համագործակցությունը, դրանք էլ ապահովում մեր անվտանգությունը։ Ապահովում է անվտանգություն որպես այդպիսին։ Գիտեք, շատ լավ հարց է։ Պարզա ՀԱՊԿ-ը այդքան էֆեկտիվ չի, ոնց որ ՆԱՏՕ-ն է, բայց այնուամենայնիվ ՀԱՊԿ-ի շրջանակներում չէ, Հայաստանը ավելի ցածր գներով զենք է առնում Ռուսաստանից ձեռք բերում, ուրեմն ՀԱՊԿ-ը ինչ որ իր դերը խաղում է, ուրեմն պետք չի մեծարել ՀԱՊԿ-ը շատ, բայց 5 թե 7%-ով ապահովում է անվտանգությունը։ Ուրեմն մի հատ էլ կրկնեմ, եթե մենք խոսում ենք անվտանգության մասին, մենք պետք է առաջ բերեմ ՀԱՊԿ-ի խնդիրը մեր համագործակցության Ռուսաստանի հետ, ՆԱՏՕ-ի հետ, ու չխառնենք տնտեսական համագործակցության հետ։ Հիմա ինչ վերաբերում է Եվրասիական տնտեսական միության հետ, մենք կանխատեսել ենք, զգուշացրել ենք կառավարությունը, որ դժբախտաբար, քանի որ այդ նոր կազմակերպություն է, քանի որ Ռուսաստանը ճգնաժամի մեջ է, հիմա էլ ավելի խորանում է, սանկցիաների տակ է, քանի որ այս տարածքում, Եվրասիական տարածքում տրադիցիան, կոռուպցիոն տրադիցիաները շատ ուժեղ են, ուրեմն մեր անդամակցությունը կարող է չբերի արդյունքների, դժբախտաբար մենք կանխատեսել ու դժբախտաբար կանխատեսումները իրականացում դարձան, մենք տեսնում ենք, որ չի աշխատում այդ մեխանիզմը, բայց նույնիսկ անդամ լինելով կարելի է մտածել, որ այնտեղ գտնել միգուցե ինչ-որ դրականը, կամ շարունակել Ռուսաստանի հետ աշխատել, Ռուսաստանի առջև դնել խնդիրներ, դու գիտեք շատ-շատ ապրանքները այսօր չեն կարող մտնել Ռուսաստանի տարածք, միջդեռ մենք Եվրասիական միության անդամ դառնալուց հետո պետք է առանց խոչընդոտի մտնենք մեր ապրանքը, ուրեմն պետք է բարձրացնենք։ Ես դեմ էի, որ Եվրասիական միության անդամ դառնանք, բայց այսօր ասում եմ, դառնալուց հետո, գոնե դառնալուց հետո պայքարենք, որ այնտեղ կարող է ինչ-որ դրականը կա, որ քաղենք, հիմա մենք դեռ քաղում ենք մենակ բացասական։ Այն նշեցիք, որ 7%-ով համատարապես ՀԱՊԿ-ը կարողանում է ապահովել անվտանգությունը Հայաստանի շուկայականից ավելի ցածր գներով զենք է գնում եւ այլն։ Իսկ սահմանային այս միջադեպերի ժամանակ այ ամբողջ գիշեր հայկական գյուղերն այսօր ռմբակոծվել են։ Որդյուժան մշտապես նշում է, որ ՀԱՊԿ-ը կմիջամտի այն դեպքում, երբ ագրեսիա ցուցաբերվի։ Ագրեսիայի սահմանումը որն է, պետք է ինչ տեղի ունենա, որպեսի ՀԱՊԿ-ը դառնա իսկապես Հայաստանի անվտանգության երաշխավորը։ Նու եթե համարվում, որ ագրեսիա է, երբ որ պարզա այդ կրակոցները, նաև դիպուկարների օգտագործումը, դա էլ ագրեսիայի դրսևորումներից են, բայց անվտանգության համակարգերը արձագանքում են երբ, ու տրադիցիան այդպես է, եթե մի պետության զորքը, սահմանը, պետական սահմանը հատում է մյուս պետության, դեռ մենք այս դեպի երևույթ չունենք, դա է պատճառը, որ ՀԱՊԿ-ը կամ ղեկավարները ՀԱՊԿ-ի ասում են, դեռ պատերազմ չի, այո, ծանր վիճակ է, բայց սահմանը մյուս պետության զորքերը սահմանը չեն հատում, ուրեմն դրա մասին իրոք վաղ է խոսել, բայց ես ասեմ ձեզ, եթե Ադրբեջանը սխալվի ու սկսի վերսկսի ռազմական գործողությունները, չեմ հավատում, բայց եթե սխալվի, շատ ծանր կնստի դա Ադրբեջանի վրա, ես չեմ ասում, որ ռազմական դաշտում կպարտվեն, նաև կսկսեն պարտվել քաղաքական դաշտում, հույսով եմ դա չի լինի, բայց մենք պետք է հասկանանք, որ ՀԱՊԿ-ի հնարավորությունները այդ կամ էլ մեծ չեն,
դուք հավատո՞ւմ եք, որ հապկի անդամ, ասենք Տաջիկստանը, Ղրղստանը զորք կուղարկեն մեզ աջակցելու համար, չեք հավատում, չէ՞։ Ուրեմն մենք պետք է հասկանանք, որ այդ ինստիտուտը ինչ որ չափով աջակցում է մեզ, ու այդ դրականը պետք է խաղել, բայց հույս դնել, որ իրանք կգան մեր փոխարեն կպատերազմեն, պետք չի։ Ես կարծում եմ, որ պետք է հույսը դնենք մենք բանակի վրա, Ղարաբաղի բանակի վրա, մեր զարգացման վրա, նաև մեր տնտեսությունը զարգացնելու համար, այլ ոչ թե ուրիշների, բայց ուրիշ բան ենք, այո, պետք է սովորենք նաև օգտագործել այլ ինստրումենտներ, օրինակ նույն ՀԱՊԿ-ից պետք է շարունակենք ցածր գներով անցնել զենք ձեռբերել։